բոլորի շատ-շատ բարևներ եմ բերել։ Մեր եղբայրակցության տարբեր խմբերից նաև մի մեծ խնդրանք եմ բերել։ Բոլորը ասել են, որ խնդրում եմ ասես մեզ համար աղոթեն։ Ես էլ մի մեծ խնդրանք եմ ձեր անունից թողել, ասել եմ դուք էլ մեզ համար աղոթեք, որովհետև աշխարի 4 ծայրում մի տխուր փաստի են առնչվում։ Մարդիկ ժամանակ չունեն հավատի կյանքով զբաղվելու, որովհետև հավատի կյանքը մեզ հավիտենականություն է խոստանում, իսկ այս աշխարը շատ ցանկություններ ունի։ Հանկարծ այս աշխարի վրա հավատով զբաղվենք, կյանքի ցանկությունները կիսատ կմնան, կարող է մեզ լավ չընկերացնեն մեր հավիտենական թշնամուն։ Ուրեմն աղոթենք, թե մենք հաղթող լինենք, թե իրենք։ Բայց մի կարևոր հանգամանք էլ կա։ Աշխարի որ ծայրում էլ լինենք, ով էլ լինենք, եթե սրտանց ու անկեղծ ուզենանք Քրիստոսի համար աշխատել, Աստված անպայման մեր կողքին կգտնվի ու մեր աշխատանքը ինչ կանի պտուղ կտա։ Մեկի տեղ 30, 60, 100, որս ինչ կան ուզում ենք հասկանանք։ Եվ ամենադաժան մի բանը պիտի ձեզ ասեմ, Սատանան ամենամեծ հաջողությունը գտնում է, երբ քրիստոնյաները սկսում են իրար դեմ բաներ մանգալ։ Եվ այսօր մենք պիտի խոստովանենք մի պարզ ճշմարտություն, որ մեր շարքերում գտնվում են մարդիկ, որ իրենց անձը ավելի թանկ ու մեծ են գնահատում, քան Քրիստոսի թանկագին անձը, որ ամեն բանում մեզ կանչել է ինչի՞։ Իհարկե, որ ասում եմ, եղբայրասիրության քույրասիրությունն էլ կա։ Կանչել է իրար սիրելու, կանչել է իրար հնազանդվելու, և անկեղծ մի բան խոստովանենք, որ առաքյալները միշտ շատ բաներ թվարկելով հասնում են սիրուն, այսօր մենք մենակ սիրուց ենք խոսում, որովհետև են մնացածը, որ անենք, մեր անձին է վերաբերվում, իզուր ժամանակ չծախսենք, կհոգնենք, դժվարա, Աստված ասերեղի, գիտություն ունեցի, Սուրբ Գիրք պիտի կարդանք, այսօր ոչ մեկիս տեսողությունը լավ չի, ինչ արդարանալու հանգամանքներ ունենք։ Երկրի մասշտաբները փոքր են, տեղ չկա, մեծ են, ժամանակ չունենք, ու այս տխուր փաստը պիտի խոստովանենք աշխարի բոլոր եզրածակերում, քրիստոնեությունը մեր նման քրիստոնյաների պատճառով պարտության է մատնված։ Բայց մի մեծ բայց ունենք, քանի կենթանի ենք, հույս կա, մեռելներից հույս չկա։ Եվ երբ մարդը կմեռնի, ես հարգում եմ բոլոր եկեղեցիների կարծիքն էլ, բայց ես մեծ ճշմարտության առաջ էլ եմ ուզում գլուխ խոնարենք, այլևս մարդը Աստծուն է վերաբերվում, ոչ մեկին չէ։ Մենք մեռելների համար չաղոթենք, որովհետև անգամ մեր եկեղեցին մի շատ մեծ ճշմարտություն է մեզ սովորեցնում։ Հոգեհանգիստը մենք կատարում ենք ոչ թե մեղավորներին արդարացնելու, վատերին լավացնելու, հապա ինչ մարմինը չենք կարևորում, հոգին ենք կարևորում, և ասում ենք Քրիստոսով ննջածների համար, ոչ թե Քրիստոսը մերժած մարդկանց մենք գնում հոգեհանգիստ ենք անում, չգիտեմ ինչ տեղափոխություններ կկատարվեն, որը չի կատարվի։ Մարդը մեռավ, այլևս Աստծունն է, և իրեն միայն մնում է սպասել Աստծո դատաստանին։ Եվ երեք, որ պարապ ենք էլի, ճանապարհ ենք գալիս, մի ամբողջ օր գալիս ես, որ օվկիանոսը անցնես, ու հետո զարմանում ես մի ճամփա գալուց, որ նստած ես, կարծես թե հանգստանում ես ու հոգնում ես, մտածում ես, ես ինչ երկար ճանապարհ է, բա ո՞նց ես երկարությունը, ես խորությունը, բարձրությունը, ստ
ստեղծող Աստծո առաջ եսքան համառությամբ խոնարհ չենք լինում, չենք հպատակվում, չենք հնազանդվում, իրեն չենք վստահում ու մտածում էի, որ կամ ինչ եմ առաջինը ձեզ հետ խոսելու, ինչ սուրբ գրային ճշմարտությունից սկսենք, միշտ մտքիս մեջ եղավ Հովանեսի 10-րդ գլուխը, որ մեր հովվապետը, հովիվը Հիսուս Քրիստոսն է, ու ոչխարներն ինչ պիտի անեն, պիտի ճանաչեն իրենց հովվի ձայնը, չէ՞, հնազանդվեն և իրենց հովվի ձայնի հնազանդության այս ձևավորումով իրենց կյանքը ուղորդվի հավիտենական ճշմարտություն։ Եվ այսօր եկեք միասին կարդանք Հովանեսի ավետարանի 10-րդ գլուխը։ Փառք քեզ Տեր Աստված մեր, ամեն։ Ճշմարիտ, ճշմարիտ եմ ասում ձեզ, նա որ դռնից չի մտնում ոչխարների բակը, հապա ուրիշ տեղից, նա գող ու ավազակ է։ Բայց նա, որ դռնից է մտնում, նա ոչխարների հովիվն է։ Դռնապանը բացում է նրան, ու ոչխարները նրա ձայնն են լսում, ու իր ոչխարներին անունով է կոչում, և դուրս է հանում նրանց։ Երբ իր ոչխարներին հանում է, նրանց առջևից է գնում, ու ոչխարները իր ետևից են գնում, քանի որ նրա ձայնը ճանաչում են։ Սակայն օտարի ետևից չեն գնում, հապա նրանից փախչում են, քանի որ օտարների ձայնը չեն ճանաչում։ Հիսուսը այս առակը ասաց նրանց, բայց նրանք չէին իմանում, թե ինչ է, որ իրենց խոսում է։ Հիսուսը նորից ասաց նրանց, ճշմարիտ, ճշմարիտ եմ ասում ձեզ, ես եմ ոչխարների դուռը, ամեն նրանք, որ ինձանից առաջ եկան, գող ու ավազակ էին, բայց նրանց չլսեցին ոչխարները, ես եմ դուռը, եթե մեկը ինձնից ներս մտնի, պիտի փրկվի, պիտի մտնի ու ելնի ու արոտ գտնի, գողը ուրիշ բանի համար չի գալիս, այլ միայն գողանալու, սպանելու, կորցնելու համար։ Ես եկա, որ կյանք ունենան ու էլ ավելի ունենան։ Ես եմ բարի հովիվը։ Բարի հովիվը իր կյանքը ոչխարների համար է դնում, բայց վարսկանը, որ հովիվ չէ ու ոչխարները իրենը չեն, երբ տեսնում է, որ գայլը գալիս է, թողնում է ոչխարներին ու փախչում, ու գայլը հափշտակում է ոչխարներին ու նրանց ցրում։ Վարձկանը կփախչի, քանի որ վարձկան է, ինքը հոգ չի անում ոչխարների համար։ Ես եմ բարի հովիվը, ճանաչում եմ իմիմներիս ու ճանաչվում իմիմներից։ Ինչպես հայրը ինձ ճանաչեց, ես էլ հորն եմ ճանաչում և իմ կյանքը ոչխարների համար դնում։ Ուրիշ ոչխարներ էլ ունեմ, որոնք այս բակից չեն, որոնք պետք չէ, որ բերեմ, ու իմ, որոնց պետք է, որ բերեմ, ու իմ ձայնին պիտի ուշադրություն դարձնեն և լինեն մեկ հոտ ու մեկ հովիվ։ Սրա համար իմ հայրը ինձ սիրեց, որովհետև ես իմ կյանքը դնում եմ, որպիսի նորից առնեմ այն, մեկը չի հանում այն ինձանից, հապա ես դնում եմ այն, ինքս իշխանություն ունեմ այն դնելու, իշխանություն ունեմ այն նորից առնելու, այս պատվերը իմ հորից առա։ Նորից պառակտում եղավ հրյաների մեջ այս խոսքերի համար, նրանցից շատերը ասում էին, «Դև կա սրան ներսում, խենթացած է»։ Ինչու եք դրան ուշադրություն դարձնում, ուրիշներն ասում էին, այս խոսքերը դիվահարի խոսքեր չեն, միթե Դևը կարող է քույրերի աչքերը բացել։ Այս Հիսուսը, որ ասում է, ես եմ ճշմարիտ հովիվը,
Եվ ասում է, պիտի տանեմ, ուր է տանելու, ինչու մեզ պարախից հանում ու տանում է։ Մենք որ եկեղեցու մեջ էլ լինենք, ուր էլ լինենք, մի պարզ ճշմարտության հետ հաշվի պիտի նստենք։ Մենք այս կյանքի համար չի, որ հավատացել ենք Հիսուս Քրիստոսին, մենք հավիտենական թագավորությունը ժառանգելու համար է, որ հավատացել ենք Քրիստոսին, և Քրիստոսը եկել է, որ այս կյանքից, այս աշխարից մեզանի հավիտենականությունը տանի։ Ասում է, դռնապանը դուրը կբացի, ու ոչխարները իմ ձայնին կլսեն ու կգան իմ ետևից։ Որ ոչխարները կլսեն ու կգնան Հիսուս հովի հետևից? Նրանք, որոնց ուշն ու միտքն ա Աստծո հավիտենական թագավորությունը ժառանգեն։ Այսօր աշխատրում քրիստոնյա անունը կրող շատ մարդիկ կան, որոնք իսպարչ են ուզում Քրիստոսի ձայնը լսեն։ Հիշում եք, Մովսեսը հրյաների առաջ, որ կանգնում, խոսում է, ինչ է պատմում։ Ասում է, լավ հիշիր, հրյա ժողովուրդ, ես երբ լեռան գագաթին էի, 40 օր ու գիշեր, ոչ կերա, ոչ խմեցի, ինչ արեցի, Աստծուց պատվերները ստացա, քարե տախտակի վրա Աստված գրեց է 10 պատվերները, ուխտ արեց ձեզ հետ, ու այդ ուխտը իմ ձեռքը տվեց։ Ինչ ա նշանակում Աստված օրենքով մարդու հետ ուխտ է անում։ Երբեք որևէ մեկս համարձակություն չպիտի ունենանք Աստծոն հայր կոչելու, եթե մենք Աստծո այդ պատվիրանների ուխտը չենք հարգում։ Ու տեսեք, Հիսուսը Աստված լինելով, որ մարդացավ, եկավ մեզ ինչ սովորեցրեց։ Ես չեկա օրենքը կամ մարգարեությունները ավերելու, հապա եկա կատարելու, այսինքն մեզ ուզում է ասի, Աստված չի փոխվել, Աստված օրենքով ձեզ հետ ուխտի մեջ է մտել, և Հիսուսը եկել է այդ ուխտը համալրելու, ոչ թե կործանելու համար։ Մարդ արարած իր մեղքի բնությամբ, որ տկարացավ, շատ պատվիրաններ չէր կարողանում գործադրել իր մեղքի էության պատճառով։ Հիսուսը եկավ, շնորը բերեց աշխարհ։ Մինչև մենք մեղքերի թողությունից կխոսենք, դրան զուգահեռ նույն համազոր արժեքը ու թանկությունը ունեցող մի բանից էլ պիտի խոսենք, որ այդ շնորի մեջ ուժ կա, որ մեզ մեղքին հաղթելու, սատանային հաղթելու և այս պատվիրաններից չշեղվելու զորությունն է տալիս։ Տեսեք մի բան, մենք հայերի հետ, որ խոսում ենք, ասում ես, որն է Աստծո պատվիրանը, հիշում եք հիմնականում, որտեղից են սկսում։ Մի գողացի, մի սպանի, մի շնացի, հա, ուրիշի բանին մի ցանկացի, էտի կիսատ պրատ ենք հիշում, սուտ երդում մի արա, տեղ-տեղ չենք էլ հիշում, բանից պարզվում ա մեր տասնաբանյա օրենքը, ամենառյալը 3 կետով մեր մեջ կատարվում ա։ Բայց մինչև կհասնեմ, որ ես չգողանամ, չսպանեմ, չցանկանամ, ես ինչ պիտի անեմ, պիտի սիրեմ իմ Տեր Աստծոն, ո՞նց սիրեմ։ Եվ հենց ճանապարհին էդ էլ քննարկեցի, ասում եմ, ուշադիր հետևել եմ, ին ո՞նց հիշեցիք, ես ասեցի, չէ, որ գնում եմ մի կոնֆերանսի, որից հետո մեր քույր եղբայրներին պիտի հանդիպեմ, 115, եթե չսխալվեմ, երկրներից մարդ կար, բոլորը մեր նման սիրուց են խոսում, ու ես բանը, որ կարդում էի, այդ Մովսեսի ուխտի օրենքի ուխտը, այ մարդ, ըտե պարզ, շատ հասկանալի, Մովսեսը գրում ա, Աստծուն սիրես, քո ամբողջ էությամբ, քո ամբողջ հոգով, քո ամբողջ մարմնով, քո ամբողջ զորությամբ։ Հա, որ մենք իսկան մարդկանց սիրում ենք են էլ մեղավոր, այս արդար Աստծուն ինչի չենք սիրում, հարցա չէ,
ասում է, ով աստոն սիրողը, նրա պատվիրանները պահողը, չէ, նույն Հիսուսը, նույն ես Հովանեսի ավետարանում, եթե չորս գլուխ էլ գնանք հետ, ասում է, ին սիրողը ին պատվիրանները կպահի, երբ որ ին պատվիրանները պահեք, ին սիրեք, իմ հորից էլ կսիրվեք, ինչ հետաքրքիր շաղկապվածություն, Եվ ինչու թողեցի ես հովվին ու ոչխարներին գնացի հասա այստեղը։ Մենք մեզ ոչխարի տեղ դնենք, երբ Աստծո պատվիրաններն ենք կատարում։ Երբ չենք կատարում, մենք ավտոմատ դուրս ենք մնում ես հովվի ղեկավարությունից։ Եվ ո՞վ է մեզ ղեկավարում, այդտեղ էլ անտերադուրս չենք մնում, գիտեք։ Եթե որևէ մարդ մտածում է, ես Աստծո ենթակայությունից դուրս իմ անձնական կյանքը կսկսեմ, չարաչար սխալվում է, որովհետև մի թշնամի ունի, որին ինքը կամովի արդեն հանձնված է, երբ կամովի նրա պատվիրանները կատարի, ընկնում է նրա ենթակայության տակ, եւ մարդը կամովի կատարում է Սատանայի պատվիրանները եւ ավտոմատ ընկնում Սատանայի ենթակայության տակ։ Եվ մենք երբ որ մեր կյանքը չի համապատասխանում Սուրբ գրային ճշմարտությանը, Իմանանք, որ մենք հովի ձայնը չենք լսում, ուրեմը դադարել ենք ոչխար լինելուց, կարող ենք վերականգնվել, եթե ուզենանք։ Աստված մեզ ասում է, կուրպ չշինես ոչ մի պատկերի նմանությամբ։ Մենք այսօր շատ բաների նմանությամբ կուրքեր ունենք։ Այստեղ ես ուզում եմ ձեռք բարձրացնենք, քանիսս կուրքեր ունեցել ենք կամ ունենք։ Այո, եւ մի պարզ ճշմարտություն պիտի ասեմ, ով ձեռք չի բարձրացնում, ուղղակի ինքը իրենից տեղյակ չի։ Մենք ինքան նուրբ կուրքեր ենք պահում, լավ էր այդ շոշափելի կուրքերը, գիտես, տեսանելի, գնում տեսնում ես, վայ, ասում ես, փշրեմ, թափեմ, պրծնեմ, իսկ քո սրտում անտեսանելի, անմարմին այդ կուրքերը քեզ ավելի են խճճում ու տանում։ Բայց այս կարևոր հանգամանքին ուշադրություն պիտի դարձնենք, որովհետև երրորդ պատվիրանը Աստված ասում է, ես եմ քո Տեր Աստվածը, միայն ինձ պաշտես։ Եթե մենք սրանցից չազատագրվենք, չենք կարող իրական Աստվածը պաշտել, Եվ չենք կարող ասել, Հիսուսը իմ կյանքում հովիվ է, ես էլ նրան հետևորդ։ Ասում է, իմ ոչխարները իմ ձայնին կհետևեն և կճանաչեն ու կգան իմ հետևից։ Ուրեմն, երբ մենք ուզում ենք ճշմարիտ Աստված պաշտող լինենք, ամեն ժամանակ Աստծո ձայնը պիտի լսենք։ Այնտեղ մեկը մոտեցավ, ասեց, չեմ աքույր, ախար ես շատ եմ ուզում Աստծո ձայնը լսեմ, բայց երբեք Աստված իմ հետ չի խոսել։ Ասի, արի քննենք, տեսնենք ոնց ես ուզում խոսի ու տեսնենք Աստված ինչի ա խռովել, ես էլ գամ քո հետ, գնանք միշտ, էլի մեծ բան արած կլնեմ, չէ մեկին Աստծո հետ հաշտեսնեմ։ Ասի, Սուրբ գիրք կարդում ես, ասեց, ժամանակ չունեմ։ Լավ, ժամանակ չունես, ես օրը երկու ժամ մեքենա եմ քշում, գործիս տեղը հասնեմ։ Եվ դրանից առաջ մի եղբայր ինձ լավ էր այդ մեքենաների մասին պատմել, էր ասեց, այ ջեմաքույր, աղոթի, գործս կորցրել եմ, ասի, ինչի ախար, շատ հաջող էր, ասեց, այս տեխնիկան մեզ կերավ։ Նոր սերնդի մեքենաներ են դուրս եկել, տարբեր տեխնիկաներով հագեցած, այս հին մոդելներին բանատեղ չեն դնում։ Առաջ կարկատան էինք անում, դնում էինք հինը նորով, մի բան անում, փող էինք առնում, հիմա այս նոր հին մոդելները իսպարտ պետք չեն, ես պիտի այս նոր մոդելներին վարժվեմ, էթաները ամեն ինչը թափեմ, որին վրա հակին ծախսեն։ Ես հարցնում եմ, ասում եմ այդ մեքենայի մեջ մի սարք կա, որ դու դնես լսես, հա, ասեց, սարքերը շատ են, ասի, բայց ինչի՞ չես լսում։
Եվ ի՞նչ է ժողովուրդ։ Մենք մեր ականջները ուզում ենք ամեն կերպ փակենք, բայց Աստված խոսի։ Դուք որևէ ժամանակ խոսել եք մի մարդու հետ, որ իր ականջները տեսել եք ինչ-որ բաներ ա խցկե։ Եթե խոսել եք էլ, ձեզ լսել ա։ Չի լսում, ականջները փակ են, ո՞նց պետք է լսի։ Երբեմն ճիշտ մենք այս վիճակում ենք հայտնվում։ Մեր ականջները խցկում ենք։ Աստված ասում է, սա ի՞նչ է։ Աստված աշունչ, Աստծո խոսք, Աստված սրանով մեզ խոսում է։ Եվ մի հետաքրքիր հայտնագործություն էլ հեսա կպատմեմ ձեզ ամերիկյան նորարարություններից։ Մեր եկեղեցին սովորություն ունի, չէ՞, պատարագի ժամանակ ընթերցողը, քահանան, որ պիտի ընթերցի, սարգավակն ինչ է ասում, գիրքը բարձր բռնելով ասում է մեր Աստվածը, ասե Աստված մեր։ Մի հայ գիտնական, չակերտավոր գիտնական, հասկացեք, ոչ մի կրթություն չունի, բայց ինքը բոլոր աստվածաբաններից վեր աստվածաբանա, ոչ մի ճեմարան չի ավարտե, ինքը ամեն ինչի ամենալավ գիտակնա, ասելա, երբ այս աստվածաշունչը կա, այսի մեզ համար աստվածա, որովհետև գրվածա, ասե աստված մեր, այսի մեր աստվածնա, հազար մեղայ Աստծո։ Այդ ինչի Աստված ասում, այմ խոսքնա չենք լսում։ Աստված չի ասե, որ այդ գիրքը ես Աստված եմ, լսում ենք։ Կուրկ շինելա, թե չէ։ Էն էլ շատ նուրբ տեսակի։ Եվ երբ մենք այս գիրքը չենք կարդում, որ Աստծոն լսենք, մենք չենք կարող այդ հովին լսած լինել, որովհետև այս գրքի հեղինակը, հա, ամերիկյան մի ուրիշ հայտնագործություն էր, պատմեմ, նոր անցնեմ առաջ, սա վերջապես հասկացեք գիրքը, այստեղ էլ սխալ բաներ շատ կա, հեչ հասկանում ենք ինչ ենք ասում, Սուրբ Հոգի Աստված է, այնքան էլ գլխի չի ինգե, որ սխալ բաներ չպետի խոսի, կամ հլեգի չակերտները մի քիչ էլ ընդարձակենք, ինչ ա նշանակում սխալ բան, այսինքն ոչ ճիշտ, մի քիչ էլ ավելի բացասական երանգով, որ խոսենք սուտ, ստեղ էլ սուտ բաներ կա, ով մցրեց այս ստերը, հավիտենական թշնամին մարդու ձեռով, կասկածեք, աստվածաշնչի մեջ էլ ստեր կա, ինչի, որ երբ ինքը լուսո հրեշտակի կերպարան կառնի ու իր ստերը խոսի, դու չկարողանաս սանազանել, ճիշտ է թե սուտ։ Հանդիպում եմ մեր հին եղբայրներից մեկին, վայ, ասում, արի, աչկերդ էլ պաչեմ, դու այդ եղբայրակցության մեջ ես, դու այդ քարոզիչներին ես տենում, այդ հավատացյալներին, հա, ասում եմ, մի քանի տակ պաչի, պաչում, պաչում ա, ու խոսում ենք, ասում ա, մի գիրք եմ կարդացե, այս սրանման գիրք, ու գիտեք էդ ինչ գիրքա, նոր դարա, նոր էյջա, պեյջա, սրա գրած գրքերից մի բան, ու էստեղ ինչ ա գրված, սերը ամեն բանի կհաղթի, դու սիրի, ու էս մարդը ինձ պատմում ա, որ էս գիրքը սեր է, Աստծո անունն էլ ա, սեր, իրան սեր ա սովորացնում, մի քիչ հետո, կինը հայտնաբերում ա իր ճշմարտություններից մեկը, որն ա այդ ճշմարտությունը, ուզում ա ինձ ճշտաց լինի ինձանով, չեմ ակվիր, ասմա, երևի դու ինձնից շատ է Սուրբ գիրք կարդաց է, Սուրբ գրքում գրած ա, որ ընտանիքում մի ձայն պիտի լինի, էդ էլ տղամարդու ձայնը, ասի, ես էլ ամերիկյան մշակում, նա չի լսե, որ Սուրբ գիրքը գրի մի ձայնեն էլ տղամարդու ձայնը, ես խեղճը թեքվեց ամուսնուն, ասմա, բադունձի, ասմես է Սուրբ գրային ճշմարտությունա, ոնց կլնի, այդ սեր սովորած նողանձը իր հարազատ կնոջը չկարողացավ սիրել, ասի
լավ չէր լինի դու իմ աչքերը թողեիր Հիսուսի աչքերը պաչեիր։ Ու իմանայիր, որ ոչ թե այդ գրքերով ժամանակդ պիտի սպառեիր, հապա Աստվածաշունչ մատյան կարդալով պիտի բանանեիր, որը սենց ես ասում, սենց ա լինում, որը նենց ես ասում, նենց ա լինում, ասի պարզ մի բան, գնա այդ քո կարդացած գրքերում որոնի, Սատանայի ուզածը ոնց որ եթեմական պարտեզում մեկնա, Աստված չլինի քեզ արարիչ, Աստված չմնա քո ստեղծողը, մնացածը Սատանան գիտի քեզ ինչ կանի։ Դրա համար էլ այս գրքերը գրում տալիս ա ձեր ձեռքը, ամեն ինչ ասեք, բայց չասեք, գնամ, հնազանդվեմ, հպատակվեմ այդ Աստծուն ու իր պատվիրաններով ապրեմ, համաձայն եք թե չէ։ Եվ այս մարդը սրբազան բանով է երեք գիրք հանձնում մեր ձեռը, մի մեծ աղաչականով, որ դուք չկարդաք, այս գրքերը չթողեք կորեն, տարեք հանձնեք աղջկաս։ Այսինքն ես թունավորվել եմ հերիքչի, բա աղջիկս մնա, տարեք տվեք, ինքն էլ բարքի կկորցնի Աստծոն։ Եվ Հիսուսը շուտով պիտի գա, Սատանան շատ խառնված ա, այսօր լավ որսորդի նման գիշեր ցերեկ չի քնում, ուզում ա որսանի, դառնանք նրա որսերից մեկը։ Նորից հիշեցնում եմ, ինչի ես զրույցները ես գլխի մեջ, որովհետև հաճախ մենք կարդում ենք, այդ ես չեմ լսում Հիսուսի ձայնը, հա Հիսուսն իմ հովիվն ա, ենքան էլ ճիշտ չենք։ Որ պահին դու Հիսուսի պատվիրանները զանց ես անում, իմանաս, որ եթե դեռ հրճակում ես հովի, բայց դու հպատակ ոչխար չես, բա վերջը դուր ա լինելու։ Տեսեք մի ոչխար, 99-ը տեսնում ա, որտեղ են հովի կողքերը, գնու խարևն առած գնաց։ Իսկ եթե հովիվը չգնար հետևից, ինչ էր լինելու այդ ոչխարի վերջը։ Այո, եւ հաճախ շատ ոչխարներ իրենց համառությամբ, հովիվը ինչ կան իրենց հետապնդի, այդքան պիտի փախչեն, գնում են կորուստը, բայց դատաստանին բոլորի առաջ կարդարանան, Աստծո առաջ երբեք։ Որովհետև բաներ կա, ես կարող եմ Աստծոն համոզել, կարող եմ ձեզ էլ, բոլորիդ էլ համոզել, թե ես շատ լավն եմ, բայց ոչ մի բան իմ կյանքում Աստծո աչքից ծածկված չի, ես իմ հաշիվը միշտ իմ հավիտենական դատավորի հետ ճիշտ պիտի պահեմ։ Մի սքանչելի պատմություն էլ պատմեմ ամերիկյան նորարարություններից։ Մի քույր, շեշտում եմ, որ իմանաք, ապաշխարած ա, գնացել, տեղավորվել են, ապրում են, ամուսնուն էլ ա տանում, բայց եթե օրինավոր ցույց տան ամեն ինչը, պետությունը ասի, ասելու ա նպաստ չեմ տալիս, ամուսին ունես, գնացեք, աշխատեք, ձեր երեխաներին պահեք, ուրեմն ինչ պիտի անեն, իմաստություն են բանացնում։ Մի եղբայր էլ, քարոզող եղբայր, խորհուրդ ա տալիս, այս աշխարում մենք իմաստում պիտի ապրենք, կգնաս դատարան, կասես բաժանված ենք, նպաստը կստանաս, բա երեխեքդ պիտի կոտորվեն, մենք Աստծուն օգնում ենք, Աստված ասում ա, ինձ հուսացող երեխեն չի կոտորվի, մենք կոտորածից փրկում ենք մեր վերին իմաստություններով։ Վերջը լավ դասավորում են, գնա այնտեղ ինչ խոսի, ոնց խոսի, դատարանը համարի, որ միայնակ մայրա, նպաստը վերականգնի, գնում, ասում, պատմում, անում են իրավաբանորեն, ամեն ինչ ճիշտա, դատավորն ասում ա, դե դուրս եկեք, որ վճիռը պիտի կազմենք, հետո կընթերցենք ու կգնաք։ Սրանք ինքան բան արած իրենց դատարանի հաղթանակով, դուրս են գալիս ու մոռանում են, որ դեռ դատարանի տերիտորիայում են, սկսում են
ծիծաղել, թե ինչ հաջող իմաստություն բանացրին այս դատավորը ընդունեց, որ այդ բոլոր ասասները ճիշտ է։ Այս դատավորը հայերեն չի հասկանում, բայց հասկանում է, որ սրանց տոնի մեջ մի բան ինչի։ Գալիս երկար բարակ մտածում, ասում է, սրանք ինձ խաբել են։ Վճիռը մերժում է, գրում է մերժված, ներս է հրավիրում, կարդում է, ոնց որ սառը ջուրը այդ կինն, ասում է, կործեին մեր գլխին։ Չէ՞ որ այդքան փաստաբանով ամեն ինչով ապացուցել ենք։ Ինչ էր իրենց հորինած իմաստությունը չաշխատեց իրենց օգտի։ Եվ որքանով ճիշտ 100 դատավորա համոզ հավաքվել, ես 100-ին էլ իմ ճարտար լեզվով կապացուցեմ, բա վերի դատավորին ինչ ապացուցեմ, ու գիտեք արդյունքը ինչա լինում։ Շատ կարճ ժամանակից սրա ամուսինը լքում անտանիքը ու գնում։ Ո՞վ ա մեղավորը։ Հովիվին լսեց, գնաց ու ոչխարը անհաջողության հանդիպեց։ Մենք զգուշ լինենք, շատ զգուշ լինենք, մի բան չխոսենք, մի ուսանենք, կամ մեկը, որ ամեն բան է իրականում լսում ու մեզ դրանով պիտի պատասխանի։ Ես եմ ոչխարների դուռը։ Էս ո՞վ ա ասում։ Հիսուսն ա ասում։ Ու տեսեք, ասում ա հրյական սովորության մեջ կար, եթե ասում եմ ճշմարիտ եմ ասում, կարող ա կասկածի տեղ ունենաս, բայց եթե ես կրկնում եմ ճշմարիտ, ճշմարիտ եմ ասում, ուրեմը համոզված եղի, որ ես արդեն Աստծո առաջել եմ ուզում ապացուցված լինի, որ ես եմ ճշմարիտ։ Եվ ինչ է ասում, ամեն նրանք, որ ինձնից առաջ եկան, գող ու ավազակ էին, բայց ոչխարներս չլսեցին նրանց։ Ո՞վ եկավ։ Շատ ցուտ մարգարեներ եկան։ Հիշում եք, 70-ական թվականներին մենք այդ բանի ամենավառ վկաներն էինք։ Այդա անունով մի կին հրճակել էր, որ ինքը Հիսուսն ա ու երկրորդ անգամ եկել էր, մեկը ասեց, ի՞նչ կլինի, ինձ հլը տարեք, ախար ո՞նց կլինի, գոնե այդ կինը չի մտածել, Հիսուսը տղամարդու կերպարանքով պիտի գա, ինքը կինա, այն մեկն ասեց, կինա կին, բա որ մի հատ էլ երեխա ունի, յա ասեց, երեխա տերերն էլ են դառնում, Մեսիա, ինչ ասես կպատահի։ Դրա համար Հիսուսն ասում է, գողեր ու ավազակներ եկան, բայց ճշմարիտը ես եմ, ու իմ ոչխարները կլսեն իմ ձայնը։ Հիշում եք, Հիսուսը շատ Գալիլեայից հեռու, Երուսաղեմից հեռու տեղից եկավ, Գալիլեա։ Եվ ինչ էր, տեսեք Անդրիասի խոսքը իրա եղբորը Պետրոսին, ասում է, արի, մեկին ենք քթե, էսի Մեսիանա, ուրեմն փնտրում է, ինչ է։ Կամ հիշում եք այն ջրհորի մոտիկին, ասում է, այ մարդ, չլնի դու Մեսիան ես, դու նես բաներ ես խոսում, կամ մարգարե պիտի լինեիր, որ իմանար, հա, կամ էլ Մեսիան ես, որ եկել ես, ուրեմն մարդիկ կային, այդ Մեսիան սպասում էին, իրեն ծրտի, հոգու, մտքի մեջ սպասում էին, ու այս ոչխարները լսեցին Հիսուսի ձայնը, ու եկան իր ետևից։ Հետո ինչ կլինի, ասում է, եթե մեկը ինձնով ներս մտնի, պիտի փրկվի, պիտի մտնի, ելնի, արոտ գտնի, ինչի ասում մտնի, ելնի։ Մենք հավատացյալներս, այո, այս հավատի կյանքի ընթացքում շատ անգամ ենք մտնում Աստծո թագավորությունը, Հիսուսի փարախը, ու շատ անգամ էլ դուրս ենք գալիս։ Այստեղից ո՞վ ա հեջ այդ փարախից դուրս եկե և ինչու։ Ինչի դուրս եկար։ Սխալվեցիր։ Այո, մենք երբեմն այնպես ենք նկարագրում, գիտեք, ես ոնց եմ հավատի կյանքի մեջ, հերոս, հերոս, վայ աման, Պետրոս Առաքյալ ջան, բա դու մի գիշերվա մեջ երեք անգամ ոնց ուրացար, բա իմ նման մի հերոս չկար, դու նայիր, սովորեիր, ոչ մեկս հերոս չենք,
մենք կեղծ հերոսներ ենք, հոժարեք, մենք ուզում ենք մեզ հսկաներ ձևացնենք, որ չենք, մենք մեր հավատի կյանքում շատ անգամ ելանկումներ ենք ունեցել, և մարգարեական խոսքը մեզ գալիս է օգնության, որ ընկնելուց չամաչենք, ինչ է գրում Միքյա Մարգարեն, հիշում եք, այն Մարգարեն, որ իր կյանքը կարողա վտանգի էլ սպառնար, եկավ Աքաբին, ինչ ասեց, ինչ տեսնում եմ էդ եմ ասում, դու այնքան ուզում ես քո անձի կամքը լինի, որ քեզ մարգարեություն անողների բերանն էլ ոգին եկես սուտ ադրե ու դու խապնվում ես, և դու իմանալով խապնվում ես, սիրում ես այդ խապեությունը, այս նույն Մարգարեն մեզ ասում է, վրաշ չխնդաս ով իմ թշնամի, թե եվ ընկնեմ, պիտի ելնեմ, եթե խավարի մեջ էլ նստեմ, Տերը ինձ լույս պիտի լինի, մենք հաճախ պիտի վկայենք, ինչ մահվան շուքի ձորերի մեջ ենք նստե, ինչ գուբեր ենք ընգե, որ բոլորը տեսնեն, այո, մենք մեր կյանքով, մեր ընթացքի հաջողության համար միայն պարտական ենք մնում Հիսուս Քրիստոսին, կրիելնենք, կմտնենք, արոտ կգտնենք, ինչի համար է արոտը, լավ իմանանք, քանի օր կարաս հաց չուտելու, կարող ա մի քանի օր կարենաս, 40 օր դիմացի, հա, Հիսուսից ավելի դիմացկուն մի ձևացի, ասում է Սատանան եկավ, ասես դու սոված ես, ասա ես քարերը հաց դառնան, Հիսուսը չասեց, ով ասում ես սոված եմ, ես կուշտ եմ, ասեց, չէ, սոված էր, բայց ինչ ասեց, ասում է միայն հացով չի ապրում մարդ, մենք Սուրբ Գիրքը չենք կարդում, արոտ չենք անում ու մեր հոգին սոված ենք պահում, բայց պիտի այդ բաներին հպատակվենք, անենք, որովհետև ինչ է ասում, գողը գալիս է գողանալու, սպանելու, կործանելու համար, բայց ես եկա կյանք ունենակ ու էլ ավելի կյանք ունենակ, ես եմ բարի հովիվը, Սատանան գալիս է, մեզ տանում այդ մահվան շուքի ձորերը, այդ մեղքի փոսերը, որ ինչ անի, սպանայի, գողանա, տանի, բայց միշտ հիշենք, մեր Տերը եկելա, որ ինչ անի, ոչ միայն կյանք ունենանք, էլ ավելի կյանք ունենանք. Մեկը ինձ ասեց, գիտես ինչ կան ժամանակա հաղորդություն չեմ վերցրել, ասում եմ ինչի, ասում է, որովհետև կյանքիցս գող չեմ, մեղքեր կան մեջս, է ասում եմ, լավ չէր լինի մի անգամ հատուկ ուխտով գնայր հաղորդություն վերցնեիր, որ Տեր Հիսուս, դու ես կյանքը, ես մեռած եմ, եկել եմ քեզ ուտեմ, որ կյանք ունենամ, հա, լավ չէր լինի, եկել եմ քեզ ուտեմ, որ կարողանամ մեղքին ու մահվանը հաղթեմ, մենք հաղորդությունը երկու բանի համար պիտի գործածենք, մեղքից չես կարողանում ազատագրվես, ամեն ջանքը վրա տար, գնա հաղորդություն էլ վերցրու, թող Հիսուսը գա քո մեջ, հա, այս է իմ մարմինը, այս է իմ արյունը, տալիս եմ, որ կյանք ունենակ, և մենք Քրիստոսով կյանք ունենանք, ու տեսեք, ասում է, ես իմ կյանքը դնում եմ իմ ոչխարների համար, ոչ մեկը ինձ չի ստիպում, որ դնեմ, ու ճիշտ ասում, Գեցսեմանիի պարտեզի վիճակը ով ա հիշում հեչ, ինչ էր Հիսուսի վիճակը, արցունք, աղոտք, խոստովանություն, քրտինք, այն աստիճանի գերլարում, որ արյուն էլ դուրս եկավ, բայց որտեղ եղավ Քրիստոսի հաղթանակը, հոգիս հոժարը, մարմինս տկար, բայց թող քո կամքը լինի, մենք այս հայտարարությունը պիտի անենք, խոստովանենք մեր վիճակը, ելակետը թողնենք, թող քո կամքը լինի,
Ու տեսեք ինչ ասում, ես իրավունք ունեմ դնելու իմ կյանքը, վերցնելու, բայց իմ հորից եմ սովորե։ Այստեղ ա, որ իրակյանքի գաղտնիքը իրական կատարյալ մարդու կերպարը կերտեց, ու Հիսուսը մեզ դրան է կանչում։ Հիմա կասեք, հեռու տեղ էլ գնաց եկավ, էլի մեզ ինչ-որ զգուշացումներից ա խոսում։ Ինձ ինչ օգուտ, ձեզ ինչ օգուտ, եթե վաղ աշխարհի հարստությունները մեզ տան, ամենամեծ փառքն ու պատիվը մերը լինի, ամենահաջողակ մարդը համարվենք, մեզ թվաթ է, ես իմ երջանկության գագաթնակետում եմ, բայց Աստծո չափով չափվեմ ու կիսատ մնամ, ոչ դուք օգուտ կունենաք, ոչ էլ ես։ Մեր այս ամբողջ արածը ինչ կանի Սատանան, կհալի, կմաշի ու կտանի։ Դրա համար մենք մեր շնորհալի Հայրապետի նման շնորհքով պիտի մտածենք ու ասենք, օգնի, որ այս ճանապարհը հեշտությամբ անցնեմ, մինչև գամ իմ հոգու հանգրվանը մտնեմ։ Եվ եթե շնորհալին թվարկում ա, բարի հրեշտակները պիտի գան մեր դեմը փակեն, երբեք։ Մեր հավիտենական թշնամի եղող Սատանան ա, որ գալու է ասի, քանի բամբասանքի մեջ ես ընկերած է ինձ, քանի չարակամության մեջ, քանի սպանության մեջ, քանի գողության, թալանի, կուրկ շինելու, Աստծո քո էությամբ չպաշտելու մեջ ես ընկերած է ինձ, ես ուր ես գնում։ Եվ ի վերջո համոզվենք մի բանում, իշխանություն ունեմ իմ կյանքը դնելու, իշխանություն ունեմ այն նորից առնելու, այս պատվերը իմ հորից է։ Ու տեսեք ինչ է ասում, շատերին ասում է, շատերը ասում էին, դև կա սրա մեջ, մյուսներն ինչ են ասում, դև ունեցողը սենց բաներ չի խոսա, հապա ինչ ա, էսի կյանքի գերագույն ճշմարտությունն ա, որը մեր աչքին շատ անգամ դևի ներգործության նման ա երևում, դե ապաշխարել ենք, էլի էլ ինչ ենք ուզում, ուզում ենք էլ ավելի ապաշխարենք, ապաշխարությունը մի օրվա գործ չի, ապաշխարությունը մեր կյանքի ամբողջ տևողությունն ա։ Մի եղբոր հանդիպեցի, կինը մահացել էր, երբեք այդ մարդունը տես, կոտրված, փշրված չէի տեսել, ասի, այ եղբայր ջան, դու էլ ո՞մ եռելների հարության հույսը ունես ու ասում ես, կինս կյանքի վերջում լավ նորոգվող կյանք ունեցավ, ինչի ես սենց եղել։ Ասես, քուր ջան, հո կնգանս փրկության դարդը չեմ, ինքը փրկվեց, հավատում եմ։ Ասի, բա դարդդ ի՞նչ ա սենց քեզ նեղնակցե։ Ասես, բաներ կար, պտի պատմեի, կիսատ մնաց։ Եվ իրական հավատացեք, երբեմն այդ մեր կիսատ թողած բաները մեր կյանքում շատ դարդ են։ Ուրեմն ի՞նչ անենք, որ դարդերով չգնանք։ Եթե կիսատ թողած խոսքը այդքան դարդ ունի, բա կիսատ թողած կյանքը ինչքան դարդ կունենա, հա՞։ Որ անդարդ գնանք երկիր, երկինք, վստահենք Հիսուս Քրիստոսին, ու ինքը արելա է, արելա, բայց մենք էլ գործեր ունենք։ Ամերիկայում շատ շատերից լսեցի տասնյակ տարիներ Հայաստանում կրկնվող սխալ ու ասեցի, մենք շտկվել ենք, դուք մտածեք, դուք էլ շտկվեք։ Ես փրկված եմ, ես ապաշխարած եմ, պրծցրել ենք, անցյալ կատարյալը, բա այսօր ինչ ենք անում։ Մենք ապաշխարում ենք, և մինչև մեր կյանքի վերջը կհասցնենք լրիվ ապաշխարենք, թե կիսատ էլ որ թողնենք, հիշենք բարի սամարացու առակը, ասում ա, ես փողը վճարում եմ, բայց եթե գամ, տեսնեմ ես մարդկա, մարդու ծախսերը ավելին են եղե, քան իմ տված գումարը, ինչ կանեմ, մնացածն էլ կվճարեմ։ Հիսուսն ա, որ
մեր կիսատ թողածների համար, տեսնելով մեր հավատի անկեղծությունը կվճարի, բայց երբեք հավատը կիսա անկեղծ չի լինի, եթե ես գիտակցելով մտածված իմ ապաշխարությունը կիսատ եմ թողնում, վաղվանից էլ չեմ գողանա, վաղվանից էլ մարդասպան չեմ լինի, վաղվանից ոչ մեկի ունեցածին չեմ ցանկանա, վաղվանից գիտեք Աստծուն ոնց կսիրեմ, սրանք հարցականների տակ թերի ճշմարտությունները, որոնք մեզ օգուտ չեն բերի, մեզ կարող են վնասել, որովհետև Սուրբ գիրքը ասում է հիմա, հիմա, ինչ անելու ես հիմա արա, ճիշտ է թե չէ, ուրեմն եկեք մեր հավատի առաջնորդին ու կատարողին, մեր մեծ հովին, այսօր մի պահ լռենք, վերջումով կաղոթի թող բոլորիս դնի գահի առաջ ու խնդրենք, բարի հովիվ, միշտ քո ձայնը լսելու և հենց հիմա դարձի գալու շնորհնանես, երբ մենք լսում ենք մի հանդիմանություն, դրա ապաշխարությունը այդ պահն է, մենք պիտի թեքվենք ու անկեղծ ասենք, ինչ արա, մեղա, ների, ո՞ր պայմանով, չկատարելու պայմանով, ու մեր հովիվը, որ իր կյանքը դրեց մեզ համար, ամեն զորություն ապահովել է, Տերը թող օրհնի, մենք դուրս գնանք, մյուս կիրակին գանք հավատի մեջ ավելի զորացած, կյանքում ավելի սրբված, աղոթքի մեջ ժիր, օրինակ հավատացյալ ներկան ասում եմ, ի՞նչ ա քո կոչումը, աղոթելը, աղոթելը կոչում չի, աղոթելը համահավասար պարտականություն ա բոլորիս համար, ճիշտ ա թե չէ, հեչ լսել եք տան անդամին հարցնեն, քո պարտականությունն ի՞նչ ա ընտանիքում, ասի խոսելը, ըտենց անդամին քանի օր կպահենք բանչանող ու հախոսացող, բունտ կանենք, կասենք հացել մի տվեք դրա, Տերը թող մեզ պահի այն մարդը, այն հավատացյալը, այն անդամը, որը երբ միշտ ինքը մեզ նայի, ինչ տեսնի, իրեն փարված, իրեն համահունչ, իր ձայնը լսող, իր ետևից գնացող, իր արոտները փնտրող ոչխարին, ամեն։